11 հայ մարզիկ Իտալիայից վերադարձել է հաղթանակով։ Գունֆուի աշխարհի 22-րդ առաջնությունում Հայաստանի Ուշու գունֆու ազգային ֆեդերացիայի հավաքականը փայլուն ելույթ ունեցավ՝ նվաճելով 13 ոսկե և 2 արծաթե մեդալ։ 2026 թվականի մայիսի 15-ից 17-ը իտալական Պերուջա քաղաքը վերածվել էր չինական մարտարվեստների համաշխարհային կենտրոնի՝ հյուրընկալելով գունֆուի աշխարհի 22-րդ առաջնությունը, որին մասնակցում էին 16 երկիր ներկայացնող 98 մարզական ակումբներ և ընդհանուր առմամբ 988 մարզիկ։ Բարձրակարգ կազմակերպչական աշխատանքը 45 մրցավարի, 30 կին դատավորի և փորձառու տեխնիկական անձնակազմի ներգրավվածությունը մրցաշարին հաղորդեցին միջազգային բարձր մակարդակ և մրցակցային լարված մթնոլորտ։ Հայաստանի հավաքականը մրցահարթակում դրսևորեց մարտական բարձր պատրաստվածություն, թիմային ամուր համախմբվածություն և հաղթողի անկոտրում հոգեբանություն։ Մեր մարզիկները յուրաքանչյուր ելույթում և մենամարտում պայքարեցին մինչև վերջին վայրկյանը, ցուցաբերելով տեխնիկական վարպետություն, տակտիկական գրագետ մոտեցում և կամային բացառիկ հատկանիշներ։ Միջազգային կարգի սպորտի վարպետ Լիանա Վարդանյանը դարձավ առաջնության ամենավառ աստղերից մեկը՝ նվաճելով հինգ ոսկե մեդալ, այդ թվում Վինգ Չուն և Սինի Ցուան ոճերում։ Հատկանշական է, որ նշված կարգերում Հայաստանի ազգային հավաքականը հանդես էր գալիս առաջին անգամ։ Իր հաղթանակները Լիանա Վարդանյանը նվիրեց հետախույզ փոխգնդապետ, 44-օրյա պատերազմում զոհված Վահագն Թումասյանի լուսավոր հիշատակին։ Թիմի ամենակրտսեր մասնակիցը՝ 11-ամյա Արևիկ Այվազյանը, Շաոլին Ցուան ոճի զույգ դանակներով վարժահամալիրում վստահ ու տպավորիչ ելույթ ունեցավ, արժանանալով ոսկե մեդալի և աշխարհի չեմպիոնի կոչման։ Արևիկ Այվազյանի մարզիչը Տիգրան Չոբանյանն է։ Արարատի մարզի Արմաշ գյուղը ևս փայլուն արդյունք գրանցեց՝ միանգամից ունենալով երեք աշխարհի չեմպիոն՝ Վանիկ Սիմոնյանին, Հակոբ Շահնազարյանին և Արման Մուրադյանին։ Նրանց մարզիչը Սիրանուշ Նիկողոսյանն է։ Մյուս մարզիկները ներկայացնում էին Երևանը, Գյումրին, Երասխը, Սևակավանը ու Սուրենավանը։ Հայ մարզիկները գրանցել են հետևյալ արդյունքները. Լիանա Վարդանյան՝ հինգ ոսկե մեդալ՝ Սին Ցուան, Թայձի Ցուան առանց զենքի, Թայձի Ցուան նեղ թրով, Թայձի Ցուան լայն թրով, Վինգ Չուն մարզաձևերում։ Արևիկ Այվազյան՝ ոսկե մեդալ Շաոլին Վուդանգ Ցուան զույգ դանակով մարզաձևում։ Սանդա ուշու մարզաձևում ոսկե մեդալներ են նվաճել Արման Խաչատրյանը, Արմեն Առաքելյանը, Վանիկ Սիմոնյանը, Հակոբ Շահնազարյանը, Արման Մուրադյանը, Կարապետ Ջաջիկյանը, Ալիկ Էլիազյանը։ Արծաթե մեդալներ են նվաճել Ջիվան Ազոյանը, Արամ Օղիկյանը։ Հայաստանի ուշու գունֆու ազգային ֆեդերացիայի նախագահ և հավաքականի գլխավոր մարզիչ Տիգրան Չոբանյանը բարձր գնահատեց թիմի ելույթը, ընդգծելով, որ արձանագրված հաղթանակները նվիրվում են արցախյան պատերազմներում զոհված և անհետ կորած մեր հերոս հայորդիների ու հայուհիների հիշատակին։ Մեր հայրենասեր թիմը աշխարհի առաջնությունում հանդես եկավ արժանապատվորեն՝ հանուն հայրենիքի, ազգային ինքնության և հայկական մարտական ոգու։ Խոնարհվում եմ և խորին շնորհակալություն եմ հայտնում թիմի բոլոր անդամներին իրենց նվիրումի, կարգապահության և հաղթական կամքի համար։ Աստված պահապան լինի հայ ազգին ու Հայաստանին, նշեց վաստակաշատ մարզիչը։